Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը հորդորում է Եվրոպական Միությանը ձեռնարկել գործնական ուղղակի միջոցներ՝ դիցամայր Անահիտ միջոցառում։ Հնդկաստանը, Չինաստանը, ԱՄՆ-ը, Ֆրանսիայի ղեկավարն են Բաքվին COP29-ի մասնակցելուն հվ Հինդուստան Թայմս։ Արևմտյան Հայաստանը խոհեր կա Ալենուշ Տերյան, Գարդման Շիրվան Նախիջևան համահայկական միությունը ողջունում ու պետյուրագնահատում Եվրոպական խորհրդարանին բանաձևը։ Մատենադարանը ձեռագրական հավաքածուն են համալրվել 4 արժեքավոր ձեռագրավ։ Աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պարտականությունն են կատարող Գագիկ Բաղունցը հայտարարությունը տարածել Եվրոպական խորհրդարանի հոկտեմբերի 24-ի բանաձևի վերաբերյալ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը ողջունում է Եվրոպական խորհրդարանի կողմից ընդունված հոկտեմբերի 24-ի 2024 թվականի Բաքու մարդու իրավունքների միջազգային իրավունքի խախտումների ու Հայաստանի հետ հարաբերությունների վերաբերյալ բանաձևը վերողված է Բաքվի տարածքում մարդու իրավունքների աղետալի իրավիճակի, միջազգային իրավունքի նսեմացման ու սաղ տարածաշրջանում մասնավոր որպես Հայաստանը նկատմամբ սանձազերծված ագրեսիվ մոտեցումների բացահայտմանը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը հորդորում է Եվրոպական Միությանը ձեռնարկել գործնական ուղղակի միջոցներ վերապահովելու ընտարածաշրջանում մարդու իրավունքների պաշտպանությունն ու Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքներին հարգումը։ Այս նպատակով կարևորվում է միջազգային օրենսդրությունների մեխանիզմների ներդրումը վերերաշխավորեն արդյունավետ երկխոսության հավաքական վերադարձի անվտանգ ու արժանապատիվ կյանքի օրիշ այլ հիմնարար իրավունքներին պատշաճ իրացումը, ասված է հայտարարության մեջին։ Հոկտեմբերի 25-ին Ավետիք Իսահակյանի կենտրոնական գրադարանի դահլիճումը տեղի ունեցավ Վահագն ռազմահայրենասիրական բարեգործական ՀԿ-ին կազմակերպած դիցամայր Անահիտ խորագրավ միջոցառումը։ Միջոցառմանը ներկայանել են մխելյա հյուրեր, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը։ Դահլիճումը հպարտորեն ցուցադրվել Սարյալ Արևմտյան Հայաստանի դրոշը, մարմնավորելով մեր հայրենիքին ազատության ու արդարության համար մղված պայքարը, հիշեցնելով սաղին մեր պատմական արմատներ։ Միջոցառման վաղտ առանձնահատուկ պահատարալ Էն Մայրերի ներկայությունը հովեր կրումն մորուկ կարոյի նախաձեռնությամբ տրված Անահիտ դիցու շքանշանն են ի հիշատակ իրանց հերոս որդիների վեր անմահացան զոհելավ իրանց կյանքը հանուն հայրենիքի պաշտպանության։ Իրանց անսահման ուժնա նվիրումը հուզալը միջոցառման սաղ մասնակիցներին արտահայտելավ են անկոտրում ոգին վերը միավորումը հայ ժողովրդի։ Միջոցառմանը ելույթան ունեցալ նաև պատմաբան Անժելա Տերյանը, ով ներկայացրել հայ ժողովրդի բազմադարյա մշակութային արժեքներն ու արմատներն, ընդգծելով հայ ազգի նվիրումը իրան պատմական ժառանգության պահպանման։ Երեկոն վարալա Աննա Կոստանյանը հուվիրան գեղարվեստական ասմունք հավը միջոցառման հաղորդալա խորը էմոցիոնալ գունազարդություն տրան հաղորդելավ անզուգական զգացմունքային հնչեղություն։ Հնդկաստանը վարչապետ Նարենդրա Մոդին կարե բաց թողնե հաջորդ ամիս Ադրբեջանում անցկացվելի կլիմայի փոփոխության հարցերը ՄԱԿ-ի համաժողովը ժամանակացույցին առնչվող խնդիրների դարդա։ Սրա մասին կիրմա The Hindustan Times-ը։ Այս զարգացումը բացառումը Հնդկաստանի առաջնորդի Իրան Պակիստանի գործընկեր Շերբա Շարիֆի հանդիպման հնարավորությունը վերև Իսլամաբադը շահագրգռված այլ Հնդկաստանը արտգործնախարարի վերջերս կատարած այցից հետո։ Շանհայի համագործակցության կազմակերպության հանդիպմանը հարևան երկիր։ Ըստ աղբյուրների Հնդկաստանը արտգործնախարար Ջայ Շանկարի Իսլամաբադ կատարած այցից հետո Պակիստանյան անկյունի հետաքրքրությունը ցուցաբերել Մոդի ու Շարիֆի հանդիպման նկատմամբ, որպեսզի ջանքեր գործադրի ու ներկայում ամենացածր մակարդակի իրագտնվող երկկողմանի հարաբերություններին փորձին վերադարձնին հունի մեջ։ Ակնկալումա վեր հնդկական պատվիրակությունը գլխավորելու է շրջակա միջավայրի կլիմայի փոփոխության նախարար Բհում Պենդր Յադավը։ Չինաստանը առաջնորդ Սի Ձ Սինպինը, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը նույնպես այն առաջնորդների թվում են վեր ամենայն հավանականությամբ պես ընդունելու COP29-ը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ևս հաստատալ չի իր մասնակցությունը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը հիշեցնում ու հաստատում է Վերարևմտյան Հայաստանը վերին ՄԱԿ-ի իշխանությունը 2024 թվականի հուլիսին խնդրած են այլ մասնակցել COP29-ին ևս մասնակցելու չի։ Ալենուշ Տերյանը կոչվալա իրանական աստղագիտության մայր ու իրալա Թեհրանի համալսարանի երկրաֆիզիկայի ինստիտուտի արեգակնային աստղադիտարանի հիմնադրներից մեկը։ 1964 թվականին ինքը տարալա Իրանա Պերվի կնեկ պրոֆեսորը ֆիզիկայի ոլորտում։ Ալենուշ Տերյանը մտածալա երկրի հայկական քյոյնի համայնքում ու ուսանալա Թեհրանի համալսարանում, որում էլ հետագայում սկսալա դասավանդելա։
Ուսումը շարունակալա Փարիզ Սորբոնի համալսարանում, իսկ ապա վերադարձալա Իրան ու գործարալ որպես թերմոդինամիկայի պրոֆեսորի օգնական։ Երբեք ամուսնացած չլինել, ավտերյան ու իրան ուշադրությունը կենտրոնացրալա գերազանցապես հետազոտությունների ու դասավանդման վրա, հայտնի եղել որպես հոգատար դասատու ու փոխադարձաբար մտցեր ավայելալ իրան ուսանողներին շրջանումը։ Ալենուշ Տերյան ու իրան տոնը կտակալա նոր ճյուղայի հայ համայնքին, որպեսզի ընդդեղ կարին բնակվին կացարան չունեցող ուսանողներ, ինքը վաղճանվալա ծերանոցում։ Եվրոպական խորհրդարանը 453 անգյուն 30-ին դեմ 89 ձեռնպահ ձայներով ընդունելա բանաձև վերա արձանագրումը Բաքվում արդու իրավունքների խախտումներ, խոսքի ազատության սահմանափակումներն ու կոչանում եմ առաջնորդներին անդրադառնալ COP 29-ի անցկացման վայրի ընտրությանը։ Բանաձևը շեշտման նաև Բաքվի Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնացող գործողություններն առաջարկելով պատժամիջոցներ կիրառել ադրբեջանական իշխանությունների ու կազմակերպությունների հանդեպ։ Բանաձևը ընդգծում է ԵՄ-ին դադարեցնել Բաքվին տրամադրվող ֆինանսական ու ռազմական աջակցությունը կանխելու իրան ռազմական գործողությունների ամրապնդումը։ Եվրոպական խորհրդանը կոչանում Ադրբեջանին կատարել արդարադատության միջազգային դատարանին որոշումներ կապված Արցախահայերի ետեռնելի ու մրցակցային ժառանգության պահպանման հետ։ Մատենադարանը ձեռագրական հավաքածուն են համալրվել 4 արժեքավոր ձեռագրավ ու 15-16-րդ դարերի գանձարան ու 18-րդ դարի ժողովածու ու նվիրատու Ֆիլադելֆիայի հայ նահատակաց եկեղեցի։ Նվիրատուներ Պագալյան ու Քեշիշյան ընտանիքներն էս առիթով Քեցալ Մատենադարան ծանոթացան թեզա ցուցադրություններին ձեռագրերի պահպանման ու վերականգնման համակարգերին, թվայնացման գործերին, հոկտեմբերի 25-ին տեղի ունենալու ձեռագրերի ընդայաբերման հանդիսավոր արարողությունը։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոն հավատարիմն ալավրյան սկզբունքներին հերոստատիտողներին շարունակում է ուրանախափան գործը թեզամոտեցումները։ Հոնց արդեն գիտմունք մեր տելևիզիոն ինքնագով ազդավչի զբաղվում ուրամիջոցով հերարձակում են գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմության ներկայուն ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով ինքը տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոն արձանագրել ուրան կարևոր ձեռքբերումներից մեկը թողարկել է Western Armenia շփոթաթերթը վերողված մեր պատմության մշակույթի ինքնության պահպանման հանրահարչակմանը։ Մունք թափանցիկ ու հասանելի ձևով ներկայացմունքն է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր տելևիզիոն հնարավորություն են ավելի են online-ում ու պնդանում։ Մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ ես քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։